Մարսպանություն էր համարվում եւ մարսպանն էր համարվում դեռևս պաշտոնապես վասակցյունին, որը սակայն գիտենք կալանավորված էր եւ պահվում էր Պարսկաստանում։ Եվ նրան ենթարկեցին դատի։ Այն նույն ճակերտներում նշենք դավաճան վասակցյունին, որն իբրև թե պարսիկների կողմից չէր հարել ապստամբությանը, այլ միանալով պարսիկներին կռվել էր ապստամբ ուժերի դեմ։ Սակայն վասակցյունը հենց միայն դատավճռի նյութերը հերիք են հասկանալու համար, որ վասակը դատվել է որպես հայրենիքի կողմից, հայրենիքի համար գործած հայրենանվեր գործիչ։ Վասակի մեղադրական եզրակացության մեջ նշվում է հատկապես, որ նա ինքն է գլխավորել ապստամբությունը, նա ինքն է հրահրել ապստամբություն, թեև ապստամբությունը փաստացի պարտություն կրեց։ Ընդ որում, նրան հիմնական մեղադրողների չարքում էին հայոց բազմաթիվ հոգևորականներ։ Եվ Ասակ Մամիկոնյանին ձերբակալեցին, նետեցին Պարսկաստանում հայտնի անհուշ բերդ, որը հատկապես մեզ հայտնի էր Արշակ II թագավորի ժամանակներից, որտեղ էլ նա 455 թվականին կնքեց իր մահկանացուն։ Վասակ իշխանի մարսպանի մահից հետո Պարսկաստանում պարսիկների կողմից Հայաստանի մարսպանը նշանակում ատրոմիստ Արշակունին, որը ճշտ էլի ազգությամբ Արշակունի ներողություն, տոհմիկ Արշակունի էր, սակայն ամբողջությամբ նա պարսիկ գործիչ էր։ Սկզբնական շրջանում գալով Հայաստան, մարսպանական Հայաստան, մարսպանը սկսում է արտաքուստ սիրաշահել հայերին, հայ իշխաններին իր իշխանությունը ամուր պահելու համար, սակայն նրա գերխնդիրն է լինում ապստամբությունը հրահրած, ապստամբության անմիջական մասնակցություն ունեցած գործիչներին ձերբակալել, որն էլ նա սկսում է եւ առաջին հերթին սկսում է հենց հոգևորականներից։ Եվ ժամանակի ընթացքում խստացնում է իր հալածանքները, որը պատճառով մեծ դժգոհություններ են առաջանում, բողոքում են արքային, եւ արքան նրան փոխարինում է ատրվշտնասպաննով մարսպանով, որը նախորդից ոչնչով չտարբերվեց։ Շարունակեց տնտեսական հալածանքները, հատկապես քաղաքական հալածանքները հայ իշխանների նկատմամբ, եւ ժամանակի ընթացքում կամաց-կամաց հայ իշխանների մոտ նորից սկսեց զարգանալ հակապարսկական ապստամբական դրամատրություններ։ Այս ժամանակաշրջանում Հայաստանում բավականին ազդեցիկ դեմքեր Մամիկոնյան տոհմից Վահան Մամիկոնյանը, որը հետագայում կտեսնենք ստացավ Գայլ Վահան անվանումը, ինչի համար միջանց կպարզաբանենք։ Վահան Մամիկոնյանը համարվում էր Մամիկոնյան տան նահապետը, եւ նրա ժամանակակիցն էր նաեւ հայտնի քաղաքական եւ ռազմական գործիչ դիվանագետ Սահակ Բագրատունի։ Նշյալ ժամանակահատվածում հայոց կաթողիկոսն էր Գյուտը, հայոց պատմության մեջ, հայ եկեղեցու պատմության մեջ հայտնի Գյուտ կաթողիկոսը։ Ինչ կատարվեց այս ժամանակահատվածում։ Ինչպես միշտ Հայաստանում գործում էին հիմնականում երկու խմբավորումներ քաղաքական առում՝ Պարսկամետ եւ Բյուզանդամետ։ Պարսկամետ կողմը անընդհատ սկսում էր Վահան Մամիկոնյանին վարքաբեկել, ինչի համար, որովհետեւ Վահան Մամիկոնյանը ըստ ամենենի բռնել էր երրորդ քաղաքական օրիենտացիան, այն է ազգայինը։ Այսինքն նա ամեն ինչ անում էր Հայաստանի ներքին ինքնավարությունը պահպանելու համար, հարկեղած դեպքում ինչու չնայev լրիվ անկախ քաղաքականություն վարելու համար։ Եվ նրան բազմաթիվ անգամներ նորից սկսում են վատաբանել, վարքաբեկել Պարսի ցարքայի մոտ։ Պարսի ցարքան, որ միջ այդ անգամ նրան տվել էր ոսկե հատ կոչումը, պատվանունը, արտոնությունները ներողություն, այսինքն ամբողջ հարկահանությունը, ինչպես նաև ոսկե հատելու, երբ նրան արդեն անգամ վարքաբեկում է, որ հնարավոր չէ, որ նա այսքան ոսկե հավաքել, նա այդ ոսկին հավաքել է զինելու համար, ժողովրդին զորք հավաքելու եւ այլն, Վահան Մամիկոնյանն իմանալով այդ մասին, գնում է ուղիղ Պերոս արքայի մոտ Պարսից, ամբողջ ոսկին հանձնում է նրան, եւ ինչ է, ինչ հետաքրքիր դիվանագիտություն է խաղում, միտք ունենալով իհարկե ապստամբել։ Նա այսպիսի հետաքրքիր խոսքով է հանդես գալիս, ասում է, ես եթե անգամ հիմար լինեմ, ուրիշ չեմ կարող լինել, որ չտեսնեմ Պարսի արքունիքի, Պարսի ստերության այս չափ մեծ հզորությունը, եւ ես փորձեմ ապստամբել։ Եվ եթե ես փորձեի ապստամբել, միթե այսքան ամբողջ ոսկին կբերեի եւ կհանձնեի արքային։ Եվ արքան ասում է, համոզվում է դրանում, ծրվում է նրան բոլոր կասկածները Վահան Մամիկոնյանի նկատմամբ, եւ նրան նորից հետ է ուղարկում ողջառով Հայաստան։ Անգամ ժամանակի պատմիչը նշում է, որ Պարսի արքայի աչքին ավելի վստահելի երևալու համար Վահան Մամիկոնյանը անգամ ընդունում է զրադաշտականություն։
Այս մենք դա կտեսնենք որելի առերես ուրացություններ։ Վահա Մամիկոնյանը Վարդան Բավարարի ճակատամարտի ճակատամարտում հայտնի Վարդան Մամիկոնյանի եղբայր համայակի որդին։ Վահա Մամիկոնյանը ուներ եւս 3 եղբայր. Վասակը, Վարդը եւ Արտաշեսը։ Վահանը, Արտաշեսը եւ Վարդը ժամանակի ընթացքում որպես գերի պահվում էին Պարսից ցարքունիքում, Ավարերի ճակատամարտից հետո, որպես երաշխիքներ, որ Հայաստանն այլևս հատկապես Մամիկոնյաների գլխավորությամբ չի ապստամբի։ Այդ ժամանակ այնտեղ էր գերի պահվում նաև նու պատանդի կարգավիճակով, ոչ թե կալանավոր, վրաց Աշուշա Բդեշխը։ Աշուշա Բդեշխը Վարդան Մամիկոնյանի խնամին էր, այսպես ասած։ Վարդան Մամիկոնյանի դուստր Շուշանիկը Աշուշա Բդեշխի որդի Վազգենի կինն էր։ Ասում է Աշուշա Բդեշխին, երբ պատերազմից հետո Պարսից արքանի վերջո ազատություն է տալիս, նա միանգամից չի վերադառնում Վրաստան։ Ու այն ժամանակ Վրաստան չէր կոչվում Ռիչք։ Նա կարողանում է կաշառելով, համոզելով նաև ազատ արձակել Հմայակի 3 որդիներին, ինչպես նաև Կամսարական իշխանի որդիներին, Ներսեսին և Հրահատին։ Նրա կինը նաև, մի քիչ հայկական խնամիական կապերի հաշվելելի, Աշուշա Բդեշխի կինը, Վահան Մամիկոնյանի մորաքույրն էր։ Բարևկո ժողովուրդ ջան։ Ողջույն, հազար բարի։ Ինչևէ, նա կարողանում է Ներսես Կամսարական որդի, Կամսարական իշխանի որդիներին, ինչպես նաև Հմայակ Մամիկոնյանի որդիներին, իր հետ տանել Վիրք, Վրաստան, գուգարած աշխարում, որը նրա նստավայրն էր հիմնականում և այնտեղ դաստիարակում է։ Ժամանակի պատմիչը նշում է, որ այս երեխաների հետ նրանց արքունիքում էր գտնվում նաև Խարպի գյուղից Ղազար անունով մի տաղանդաշատ երեխա, որը հետագայում դարձավ հենց Վահանաս պատերազմի ժամանակակիցը, հայտնի հայ մատենագիր, պատմիչ Ղազար Փարպեցին։ Նշում է, որ նրանց տալիս են բավականին լավ կրթություն, նաև ֆիզիկական բավականին լուրջ կրթություն են ստանում, տղաները այնտեղ հայտնի են դառնում հատկապես իրենց զենքասիրությամբ, նշում է, որ որսից երբեք դատարկաձեռն չէին վերադառնում և այլն, և ժամանակի ընթացքում ամենքը տեր են կանգնում իրենց տոհմական իշխանություններին։ Սակայն, ինչպես նշեցինք, ատրվշնասպը անընդհատ գնալով ուժեղացնում էր ճնշումները, և ընդամենը կայծ էր պակասում, որպեսզի Հայաստանում բռնկվի այդ ապստամբությունը, ինչի համար, որովհետև ատրվշնասպը սկսել էր արդեն ատրուշաններ կառուցել։ Նորմալ է, որ ատրուշաններ կային, պարսկական հոց համայնքներ կային, Պարսկաստանի տիրապետության տակ էր գտնվում, և պարսկական ատրուշանները կրակարաններն էր, իրենց սրբարանները, այսպես ասենք, նորմալ է, որ պիտի լիներ։ Այսօր էլ Հայաստանում ասենք կա պարսկական մզկիթ, Պարսկաստանում և աշխարհի ցանկացած վայրում, որտեղ կան հայեր, կան հայկական եկեղեցիներ, դա նորմալ է։ Մի երկրի ներկայացուցիչները, եթե մեկ այլ երկրում շատ են, բնական է, որ այնտեղ անգամ Թուրքիայի Հանրապետությունում մենք ունենք եկեղեցիներ։ Հիմա ճիշտ է, մի մասը, մեծ մասը չի գործում, բայց փաստացի կա։ Ատրուշնաստվը սկսում է արդեն չափից շատ ատրուշաններ կառուցելը, որով արդեն հստակ ցույց է տալիս, որ նրա նպատակը նորից կրոնապոխության ծրագրերին վերադառնալն է։ Սկսում են հատկապես շատ խրախուսել հավատուրած իշխաններին, ինչի՞ չէ նաև ասում են ամբողջ գյուղացիներին անգամ։ Գյուղացիներին ինչով էին շահագրգռում, հարկերը ծանրացնում էին, և որպեսզի այդ հարկերի ծանրությունից գյուղացիները կարողանային դուրս գալ, այսպեսի առաջարկ են անում. Ընդունեք զրադաշտականություն և ամբողջական գյուղերը անգամ մենք հարկերից կազատենք։ Եվ շինականները, հասարակ գյուղացիները ասում են ամբողջական գյուղերով շատ հաճախ արդեն վտանգալի չափերի հասնող հավատուրացության դեպքեր էին արձանագրվում։ Նորից են կրկնում հատկապես դավաճաններին, քսու իշխաններին մեծ պատիվների էին արժանացնում։ Եվ ինչպես նշեցինք, ընդամենը կայծ էր պակասում, որ ապստամբությունը սկսվեր։ Եվ այդ կայծը եղավ, առաջացավ Վրաստանում, Վիրքում։ Վրաց Վախթան Գորգասալ արքան սպանում է դավաճան Վազգենին, Աշուշա Բդեշխի որդուն, որը ինքը արդեն քրիստոնեությունը ուրացել էր, ընդունել էր զրադաշտականություն, և ստիպում էր իր կնոջը Շուշանիկին, այսինքն Վարդան Մամիկոնյանի դստերը, նույնպես որպեսի նա ուրանա քրիստոնեությունը, սակայն Շուշանիկը չի ընդունում, և Վազգենն ինքն իր ձեռով սպանում է Շուշանիկին, որին հետագայում եկեղեցին դասեց ծրփերի շարքին։ Վախթան Գորգասալը ինքը, որ բավականին հայրենանվեր արքա էր, սպանում է ինքն էլ Վազգեն
բդեշկին եւ բարձրացնում ապստամբություն։ Ընկերներ, ձեր դիմաց քարտեզը մեծ հայկի ամբողջական քարտեզը, սակայն գծերով նշված հատվածները դային հատվածներն են, որոնք հատկապես 387 թվականի Հայաստանի առաջին բաժանումից հետո Հայաստանից, այսպես ասած, առանձնացվեցին, փոկվեցին եւ կծվեցին հարևան իշխանություններին, պետություններին կամ կայսրություններին։ Մենք տեսնում ենք հյուսային մասում հատկապես, որը այս պահին մեզ հետ ակշկրում ախոսում ենք դրա մասին, Գուգարք կամ Գուգարած հայոց իշխանությունը, մենք ունեցել ենք Գուգարած բդեշկություն սահմանապահ, որը հենց 387 թվականի բաժանումից հետո Հայաստանը թուլացնելու նպատակով Պարսից իշխանությունը Հայաստանից կտրեց, բաժանեց եւ միացրեց վրաց Վիրքի իշխանությանը։ Եվ հենց Վիրքում էլ ապստամբությունը սկսում է։ Եվ վրաց Վախթանգ թագավորը, Վախթանգ Գորգասալը, օգնության խնդրանքով դիմում է Վահան Մամիկոնյանին։ Վահան Մամիկոնյանը հայոց մեծամեծների եւ հոգեւոր առաջնորդների հետ Շիրակում գումարում է ժողով, որտեղ եւ որոշում են օգնության հասնել հարևան Վիրքին, ինչպես նաեւ Հայաստանում բարձրացնել մեծ ապստամբություն։ Հավաքում են զորք, հարձակում Հայաստանում տեղակայված պարսկական կայազորների վրա, մեծ ջարդ տալիս եւ արդեն Հայաստանում ձևավորվում է այսպես ասած ժամանակավոր հեղափոխական իշխանություն։ Մարսպան է նշանակվում Սահակ Բագրատունին, զորքերի գլխավոր հրամանատարը նշանակվում Վահան Մամիկոնյանը, իսկ մեծ դատավոր Գյուտ կաթողիկոսին փոխարինած Հովհանես Մանդակունի կաթողիկոսը, որը բավականին ազգանվեր ազգապետականակենտրոն գործիչ էր որպես հոգևորական։ Սկզբնական շրջանում հաջողությունը նրանց կողմ էր, սակայն երբ լուրը ստացվում, որ պարսկական մեծ բանակ Հայաստանի հարավային շրջաններից մոտ է գործել Հայաստան, Վահան Մամիկոնյանը նրանց դեմ ուղարկում է իր եղբայր Վասակի գլխավորությամբ հայոց 400 հոգանոց գունդը, Էցելազոր հիմնականը։ Նրանք պետք է փակեին Արաքսի կամուրջները, որպեսզի թույլ չտային Պարսից զորքը մտնել, սակայն ուշանում են եւ Պարսից զորքը կարողանում է անցնել արդեն Ատրպատականից մտնել Հայաստան։ Զորքը գլխավորում էր Ատրվշտնասպը, որը կարողացել էր Հայաստանից ապստամբության բարձրացնելու ժամանակ փախչել եւ հասնել Ատրպատական, ներկայիս հայոց արևելյան, հարավարևելյան շրջանները, ներկայիս Պարսկաստանի հյուսիսային հատվածը, հիմնական Ատրպատականը, այդ որ ադրբեջանցիները փորձում են ներկայացնել երբ թե Ադրբեջան անունը ներկայացել Ատրպատականից, ընդհանրապես Ադրբեջան անունը Ատրպատական անվան հետ որևէ աղերս, որևէ կապ չունի, բացարձակ։ Սակայն փաստ է, որ Պարսկաստանի հյուսիսային հատվածում իսկական իրական Ատրպատականում, որը Մայր Արաքսից հարավ է գտնվում, այսպես նշենք, բնակվում են մոտ 20 միլիոնը հասնող ադրբեջանցիներ։ Եվ նրանք իրենց մեծ Ադրբեջան քարտեզի վրա հենց ամբողջական այդ տարածքը նշում են։ Ինչևից է, նրանց դեմ մոտ 7000-անոց հապճեպ հավաքված զորքի դեմ գնում է Վասակ Մամիկոնյանը։ Սակայն երբ, ինչպես նշեցի, չեն հասցնում գետնանցումը ապահովել, բնականաբար 400 հոգանոց զորքով իրենց գրեթե մոտ 17 անգամ գերազանցող Պարսից զորքի դեմ բնականաբար բաց դաշնում ճակատամարտ տալը ելքի մոտ բան չէ։ Եվ Վասակ Մամիկոնյանը որոշում է նրանց քաշել լեռնային տարածք։ Պարսից զորքին անընդհատ մանր հարվածներով իր հետևից քաշում է Մասիսի փեշերը եւ գալիս կենտրոնանում է Մասիսի փեշերին գտնվող Ակորի գյուղում, որտեղ տեղանքը նրան հնարավորություն կտար հանկարծակի հարձակումներով գլատել եւ ջարդել Պարսից զորքին։ Այդ ժամանակ տեղի ունենում մի շատ վատ երևույթ, բայց հայերից ոչ անխուսափելի։ Գարջուլ խորխորունին իր հարուրյակով անցնում է Պարսիկների կողմը։ Այսինքն առանց այն էլ զորքը քիչ 400 հոգի եւս 100 հոգի պակասում է եւ Պարսից զորքը արդեն բնականաբար եւս 100-ով ավելանում է։ Այդ ժամանակ Վասակ Սյունին ներողություն, Վասակ Մամիկոնյանը ժամանակ շահելու նպատակով, որպեսզի իր զորքը տեղավորվի համապատասխան բնագծերում, գնում է Ատրվշտնասպի մոտ իբրև թե բանակցելու, բայց նրա իրական նպատակն էր Պարսից զորքը ուսումնասիրելը։ Գնում է այնտեղ բանակցություններ է վարում, սակայն Պարսից զորքը ուսումնասիրելուց հետո, երբ վերադառնում է, նա հստակ հայտարարում է. նրանք ոչ թե զորք են, այլ ավելի շատ իշապանների են նման։ Եվ որոշում է 300 հոգով ճակատամարտ տալ 7100 հոգանոց Պարսից զորագնդի դեմ, որի 100-ը, ինչպես նշեցիք, նրանցից առանձնացված Գարջուլ խորխորունն էր։ Սա ուղղակի խելքից վեր բան է։ Անկամ Ատրվշտնասպը այդտեղ նրանց անվանեց դեպի մահը գնացող խելագարներ, երբ տեսավ այդպիսի փոքր զորքով փորձում են իր դեմ ճակատ կազմել, պատերազմել, ճակատամարտել։
Սակայն ինչպես նշեցի, տեղանքը օգտագործելով, անընդհատ հակառակներ լարելով եւ այլն, կարողանում է հայոց 300 հոգանոց գունդ անվանելն էլ մի քիչ իրատեսական չէ, էլի ավելի շատ այսօրվա հետ եթե համեմատենք, մի լավ գումարտակ, հայկական գումարտակ, մի գումարտակով կարելի ասել ամբողջ 7000 հոգանոց զորագնդի դեմ փայլուն հաղթանակ են տանում։ Ժամանակի պատմիչը նշում է, որ Պարսից զորքը այդտեղ կորցնում է 4000 սպա, թողնում է պատերազմի ճակատամարտի դաշտում 4000 սպանված։ Սա խելքից դուրս հերոսություն էր։ Իդեպ 90-91 թվականին Շահումյանի օկուպացիայի ժամանակ ռուս գեներալներից մեկը, որ այնտեղ էր, Շահին Մեղրյանին էսպիսի արտահայտություն է անում. «Դուք ոչ թե կռվողներ եք, այլ կամիկազեներ»։ Իրականում հենց այդ նույն կամիկազեները այդ 300 հոգին էին։ Ինքներ ուղղակի նորից եմ կրկնում, խելքին մոտ չէր 300 հոգով 7000-ի դեմ։ Հիմա լինի կամ ընդհանրապես շատ ժամանակներում ասում են՝ «Դա անհնար բան է, մենք փոքր ենք, թույլ ենք»։ Բայց մեր պատմության մեջ բազմաթիվ անգամներ փաստը եւ փորձը ցույց տվեց, որ որակի վրա հենվելով քանակը առոչինչ է դառնում, կարողանում են ջարդել։ Այդ ճակատամարտում սպանվում է անգամ ատրվշտնած մարսպանը, եւ Պարսից մնացած զորքը ուղղակի փախչում է, Արաքս անցնում է եւ հասնում ատրպատական։ Դուրը հասնելով բնականաբար Հայաստանում արդեն մեծ ոգևորություն է բարձրացնում, եւ այն իշխանները, ովքեր տարակարծության մեջ էին, հապաղում են, շատերը գալիս միանում են Վահան Մամիկոնյանին։ Վահան Մամիկոնյանի զորքը ավելի է մեծանում։ Հաջորդ տարի 482 թվականին ավելի մեծ բանակով պարսիկները ներխուժում են նորից Հայաստան, եւ Վահան Մամիկոնյանը արդեն ունենալով բանականին մեծ ներողություն զորաբանակ, Ներսեհապատ գյուղի մոտ կարողանում է ուղղակի ճակատ ընդճակար նորից հսկայական շատ արյունալի մեծ ճակատամարտ է տեղի ունենում, բայց որտեղ պարսից զորքը գրեթե գլխովին ճաղճա։ Եվ Վահան Մամիկոնյանը այն է իր կողմնակիցների հետ վայելում մեր հաղթանակի պտուղները, երբ Վախթան Գորգասալ թագավորից գալիս է օգնության խնդրանք։ Իդեպ Վախթան Գորգասալը իբրև թե Վահան Մամիկոնյանին օգնելու համար մինչև Ներսեհապատի ճակատամարտը սկսելը ուղարկել էր 300 հոգանոց մի խումբ։ Սակայն ասում են, նրանց տեղ հասնելու հետ վերադառնալը մեկ է լինում Վախթանգի հրամանով, որովհետև ասում է, պարսկական մի մեծ զորագունդ մոտ 50,000 ներխուժել էր Վրաստան։ Եվ Վահան Մամիկոնյանը իշխանների ժողով գումարելով, թեև ասում են, նրա սրտով չէր արդեն Վախթան Գորգասալին օգնելը, բայց այդ հայոց պատիվ, զինվորականի պատվով արքականոն եւ այլն հաշվի առնելով, ասում է, որոշում են օգնական զորքով մեկնել Բիրքին օգնության։ Նաեւ Վախթան Գորգասալը նրանց հույս է տալիս, որ հոների հետ պայմանագիր է կնքել եւ նրանք 2-3 օրվա մեջ կհասնեն նրանց օգնության։ Սակայն հասնելով տեղ, հայ-վրացական զորքը իրական Վախթանգը ստել էր։ Դա հստակ է, որովհետև փաստերը ապացուցում են պատմական, որ հոնները ոչ մի օգնություն էլ չեն խոստացել նրան, այլ պարզապես Պարսից 50,000 զորքից վախենալով, օգնության կանչելով Վահանին, պարզապես հույս էր տվել, ստել էր, որպեսզի Վահանը գնար օգնության։ Եվ հայ-վրացական զորքերի ընդհանուր հրամանատար է նշանակում Վախթան Գորգասալը հենց Վահան Մամիկոնյանին։ Շարմանայի դաշտում, Գուրգետի ափին, տեղի ունենում խոշոր ճակատամարտ։ Հիմա ոչ թե որպես հայ ենք դրա համար եմ նշում, այլ պատմական սկզբնախբյուրները հենց դրա մասին են հաստատում, որ վրացական թևը, որը հենց ձախ թևն էր, վրացական բանակը, առաջին իսկ հարվածից միանգամից թողում եւ փակում է։ Միանշանակ, այստեղ ոչ թե փնովելու խնդիր կա, այլ փաստ ենք արձանագրում։ Եվ հայկական զորագունդը մենակ մնալով այդ հսկայական զորագնդի առաջ բաց դաշտում, ճակատամարտի ճարմանայի դաշտում մեծ կորուստներ է կրում, շատ մեծ կորուստներ։ Այդտեղ զոհվում են անգամ Սահակ Բագրատունին, մարսվանը, Վահան Մամիկոնյանի եղբայր Վասակ Մամիկոնյանը, Սյունյաց իշխանը, և նա իր զորքի մնացուկներով Վահանը կարողանում է նահանջել դեպի Դվին, սակայն Դվին չի մտնում, Դվին մայրաքաղաք, նա հենց այսօրվա Խոսրովի անտառից դեպի Ջրվեժ հատվածում պաշարվում է Պարսից զորքերի կողմից, և նշվում է, որ ոչ մի հույս չկար այլևս նրանց դուրս պրծնելու։ Սակայն Վահան Մամիկոնյանը կարողանում է հուշք ու գրոհով ճեղքել նրանց շղթան և իր զորքի մնացուկներով դուրս պրծնել, քաշվել դեպի Տայք, Խաղթյաց անտառները, դեպի բյուզանդական հատված, որովհետև նա այլևս զոր չուներ, վերականգնվելու խնդիր ուներ։ Պատերազմը դրանով չի ավարտվում, և պարսիկներին, որ թվում էր, թե վերջ, Հայաստանը արդեն հանձնվել ժարդեցին, Վահան Մամիկոնյանը սկսում է պարտիզանական կռիվներ
Անընդհատ գիշերային մանր հարվածներով Պարսից բանակին նա հյուծում էր։ Անընդհատ հարվածներ, հարվածներ։ Ի վերջո կարողանում է նա իր զորքը վերականգնել եւ արդեն նորից անցնում է խոշորամասշտաբ հարձակումների։ Ինչ էր կատարվում այդ ժամանակ Պարսկաստանում։ Պարսից բերող արքան այդ ժամանակահատվածում մեծ պատերազմի էր ելել արևելքում գտնվող հեպթաղներ կոչվող ցեղերի դեմ։ Հեպթաղներ, հուներ եւ անգամ ասում է գերի է ընկնում եւ ստիպված իր որդիք ավարտին անգամ նա պատանդ է թողնում, որպեսզի ազատվի, անգամ իր դստերն է, նրա դստերն են առևանգում հեպթաղները եւ տանում են իրենց խականի հարեմ են մտցնում։ Ստիպված իր որդուն պատանդ է տալիս եւ երկու տարի անց միայն ասում են կարողանում է մեծ փրկագնով, մեծ գումարով փրկագնել որդուն։ Նրանց համար արդեն լուրջ խնդիր էր երկու ճակատով կռվելը։ Եվ Պերոզ արքան այդ ճակատամարտերից մեկի ընթացքում էլ նաև հետագայում զոհվում է։ Նոր գահ բարձրացած Բալաշը, որը մեր հայկական պատմական աղբյուրներում նշվում է որպես Վաղարշ, հասկանալով, որ երկու ճակատով կռվելը գրեթե անհնարին է արդեն այդ ժամանակվա համար, իր զորավար Նիխորին ուղարկում է Հայաստան Վահան Մամիկոնյանի հետ բանակցելու։ Վահան Մամիկոնյանի մոտ Նիխորը բանագնացներ է ուղարկում, առաջարկում է հանդիպել, բայց բնականաբար Վահան Մամիկոնյանը արդեն այդքան միամիջ էր և փոխարենը պահանջում է պատանդներ։ Ի վերջո Պարսից իշխաններից են ընտրել Վահանի մոտ պատանդ ուղարկում, պատանդ է ուղարկում Վահան Մամիկոնյանը ներսեղ կամսարականին, որը մինչև վերջ իր եղբոր հրահատի հետ նվիրյալ ծառայեց Վահան Մամիկոնյանին, և արդեն նրանք հանդիպում են հայ եւ Պարսից իշխանները հանդիպում են եւ Նվարսակ գյուղում Հայաստանի եւ Պարսկաստանի սահմանին։ Պարսից զորավարը բանագնաց անգամ այլևս չմտավ Հայաստանի տարածք, վախենալով նորից գրգռել ապստամբական ուժերին։ Եվ Նվարսակ գյուղում կնքնում են հաշտության պայմանագիր։ Տեսեք այստեղ ինչ խնդիրներ պայմանները առաջարկում Վահան Մամիկոնյանը։ Առաջին պայմանը՝ Պարսիկները պետք է հրաժարվեին քրիստոնեությունը հալածելուց։ Պետք է հրաժարվեին զրադաշտականության տարածումից։ Երկրորդ պայմանում հստակ շեշտվում է, այլևս չպետք է անպիտաններին մեզ տեղ տային։ Պատվավորներին ասում էր՝ խրախուսեք, անպիտաններին ուղղակի արհամարեք։ Եվ երրորդ տարբերակում բնականաբար նաև Պարսիկներն են իրենց պայմանները առաջ քաշում։ Ամենից նաև Վահան Մամիկոնյանը երեք կետով նշում է, որ Պարսից արքան այլևս իր քմահաճույքով չպետք է վարվի Հայաստանում, հայոց իշխաներին պետք է տան ներքին ինքնավարություն, արկը կտան, զորքը կտան, այդ զորքի տրամադրման պահը նաև հենց Պարսիկներինն էր, որովհետև Պարսիկները հեպթաղների դեմ կռվում լուրջ զորքի խնդիր ունեն, իսկ հայոց զորքը, հատկապես հեծելազորը, այդ ժամանակաշրջանում բավականին մեծ անուն ուներ, որը շարունակվեց նաև հետագա դարերում, և հայերը պարտավորվեցին զորքով մասնակցել Պարսից արշավանքներին, որը հետագայում հենց Վահան Մամիկոնյանը իրագործեց իր եղբայր Վասակի գլխավորությամբ զորագուն տրամադրելով Պարսիկներին։ Պայմանագիրը պետք է վավերացվեր Վաղարշ արքայի մոտ, այսինքն Վահան Մամիկոնյանը պետք է մեկներ Լիսբոն, որը եւ տեղի ունեցավ Պարսիկների կողմից ճանաչում, իսկ Մարսպանը նշանակվում էլի Պարսիկ, սակայն այդ Պարսիկը Հայաստան գալով ասում է իրավիճակին չէր կարողանում տիրապետել, հայոց իշխանների վրա իրական իշխանություն չուներ և հատկապես պահում էր շատ մեծ հարեմ, որը Պարսից բյուջեի վրա բավականին մեծ գումար էր նստում, և Պարսից արքան ասում են հենց այդ պատճառաբանությամբ իբրև թե նրան հետ կանչեց, որ բավականին մեծ գումարներ էր նստում, և նշեց, որ Հայաստանում պիտի տեղի իշխան ղեկավարի, որը շատ քաջատեղյակ է վարքերին ու բարքերին։ Եվ նորից Վահան Մամիկոնյանին հրավիրելով Տիզբոն, նրան նշանակում են տանուտեր, հայոց մարսպան և տանուտեր։ Այստեղից սկսվում է արդեն մոտ 200 տարի տևած մարսպանական Հայաստանի, այսպես ասենք, պատմությունը ավարտվում է և սկսվում է հայոց պատմության մեջ տանուտիրական Հայաստանը։ Եվ Վահան Մամիկոնյանը նշում է պատմության մեջ, որ արդեն այսպես ասենք հակերտներում գահակալել է մինչև 505 թվականը։ Բայց այստեղ այդքանով ավարտվում է Վահանանց պատերազմը,
որը իր հորեղբայր Վահան Վարդան Մամիկոնյանի պատերազմից ապստամբությունից գրեթե առաջացավ մոտ 30 տարի հետո։ Սակայն այստեղ խնդիրը ինչն էր։ Փաստացի մենք տեսանք Վահան Մամիկոնյանը ոչ թե անկախության խնդիր առաջադրեց, այլ առաջ քաշեց ինքնավարություն, կրոնի խնդիր, որը փաստացի ավարերի ճակատամարտից հետո հաստատված նույն պայմաններն էին։ Այսինքն 30 տարի անց նորից պայքարեցին նույնին հասնելու համար։ Հիմա այստեղ մենք կարող ենք զուգահեռնել, անցկացնել նույն առիթիվն է 30-32 տարի, 1990 թվականի սկսված հայ-ադրբեջանական պատերազմի Արցախյան գոյամարտի համար, եւ մենք 30 տարի անց կրվեցինք նորից նույն բանի համար, այսինքն ոչ մի քայլ առաջ։ Հեկնաբանությունները կթողնեմ ձեզ։ Հիմա ընկերներ, կխնդրեմ ձեր հարցերը, այնուհետև ինքս հարցեր կառաջադրեմ քննարկման համար։ Լսում եմ ձեզ։ Ես ոչինչ հասկանալի չէր, թե ամեն ինչ շատ լավ հասկանալի էր, որ հարց չկա։ Հասկանալի էր ամեն ինչ, էլի տենց։ Ժողովուրդ, ձեր ձայնը ես շատ թույլ եմ լսում, խնդրում եմ մի քիչ բարձր։ Ասում ամեն ինչ հասկանալի էր ինձ կարծիքով ամեն ինչի համար, ուղղակի տենց զուգահեռների բավ սպասում էի, ոնց որ դուք ինչ որ բան ունեք, որ զուգահեռները ընդգծեք այսօրվա իրականության հետ, էլի։ Շատ լավ, զուգահեռները տեսեք, առաջին զուգահեռները հենց ինչում ներկայանում, առաջին այն զորաբանակի թվի կազմը։ Այսօր օրինակ շատ-շատ ենք լսում թե քաղաքացիական, ինչու՞ չնայած զինվորական անձանցից, մենք գիտենք ադրբեջանցիների բանակի թիվը շատ է, ադրբեջանցիների զինատեսակը շատ է եւ այլն։ Հա, ընկերներ, փաստում ենք, բնակչությամբ շատ են, զորքի թվականակն էլ է շատ, ունեն տնտեսական մեծ հնարավորություններ, ունեն իրական դաշնակից Թուրքիան, որն անցնում է վերջին ժամանակների ամենաբարձր տեխնոլոգիաներով, բայց այդ նույն խնդիրը մենք ունենք նաև 90 թվականների, 90-ականների, մեր ծնողները, մեր մեծ եղբայրները, ովքեր մասնակցել են այդ ժամանակների կռվին, Արցախյան առաջին գոյամարտին, կփաստեն, որ նրանց 5 տանկի դեմ մերոնք ունեին 1 տանկ, նրանց, չգիտեմ, 8 գրադի դեմ մենք ունենք 1 գրադ, նույն էլի քանակով շատ էին էլի մոջահեդներ, թուրք-պարսկաներ եւ այլն եւ այլն։ Բայց հաղթեցինք, որովհետեւ պատճառը ի՞նչն էր։ Ունեինք հաղթելու կամք, ունեինք նպատակ։ Ասենք Վասակ Մամիկոնյանը այդքան էլ հիմար զորավար չէր էլի, որ նա հասկանար 300 հոգով գնում են Մահվան բերան 7000-ի դեմ։ Բայց շատ լավ հասկացան, չհաղթեն, ասում եք, կամ սպանիր, կամ սպանվիր, այս խնդիրն էր։ Այսինքն այլ տարբերակ չկար, պատճառաբանությունները 20 թվականի պատերազմի ժամանակ միջև հիմա տալիս են, էլի այդ նույն պատճառաբանությունները, համագործակցություն չկար, կապը լավ չէր աշխատում եւ այլն եւ այլն։ Հիմա այստեղ խնդիրը անհատի չէր, այստեղ խնդիրը մի գումարտակի կամ մի ինչ-որ ժամանատարի խնդիր չէր։ Հիմա Հովանես ջան, խնդիրը այստեղ ընդհանուր հավաքական կամքի մեջ էր, որը փաստացի 20 թվականի մեր մոտ չկար, որովհետեւ բաժանվել էինք սևերի ու սպիտակների, հների ու նախկիների, նախկինների ու ներկաների, չգիտեմ, քոչարյանական, նիկոլական, պողոսական, պետրոսական, այս հավաքական կամքի բացակայությունն էր ամբողջը։ Կարելի է միացնել, եթե խոսացող կա, ընկերներ, ես չեմ լսում, չգիտեմ ինչն է խնդիրը, շատ թույլ եմ լսում ձեզ։ Միացնում եմ, էլի։ Հալո։ Հալո։ Լսվում ա։ Շատ թույլ եմ ձեր ձայնը լսում, լավ չի լսում, միգուցե նաուշնիկի խնդիր է կամ չգիտեմ։ Հովանես ջան, լսում եմ հարցը։ Հովանես։ Չգիտեմ կարող Հովանեսին ինչ չի լսում։ Ձերքեր բարձրացրել։ Հենց զուգահեռները դա է, որ նույնը կարող ենք տեսնել նաև Ռուսաստանի եւ Ուկրաինայի տարբերակում։ Հենց սկզբնական շրջանում Ռուսաստանը երբ հարձակվեց, բոլորը ինչ ասեցին։ Ու հիմնական մասի կարծիքներ, իհարկե, անհատներ կային, որ հակակարծիքը արտահայտեցին։ Հեսա մի քանի օրից Ռուսաստան ամբողջ Ուկրաինան կվերցնի։
Ռուսաստանը տեսեք ինչ հսկայական հզոր արսենալ ունի զենքի, որ Ուկրաինան չունի, հիմա Ուկրաինային կուտի, չգիտեմ, sense բարապաշարներով։ Հետրվարի 24-ին է չէ՞ սկսել պատերազմը։ Հիմա արդեն սեպտեմբերը, եւ ընդհակառակ արդեն հակառակ արդյունքներն ենք մենք տեսնում, որովհետեւ գրեթե կարելի ասել ազգովի կռվում են։ Ազգ բանակ կոնցեպտը այս պատերազմի ընթացքում նրանց մոտ արդեն կայացավ։ Այլ ազգությունների մեջ եթե վերցնենք, շվեցարացիները, Սինգապուրը, հրեաները, բոլորի մոտ կա։ Իսկ մեզ մոտ, ամբողջ ազգի մոտ հիմա գերիշխողը ինչն է։ Խաղաղասիրությունը։ Խաղաղություն թող լինի, խաղաղություն թող լինի։ Ես շատ լավ բան է խաղաղությունը, ոչ մեկ չի ուզում իր որդին, ամուսինը, հայրը կամ եղբայրը զոհվի, կամ քույրը զոհվի, ոչ մեկ չի ուզում։ Բայց եթե դու պիտի խաղաղություն մուրաս ու քո հողի վրա գան քեզ արդեն ներողություն արտահայտությանս կոպիտ անջում, բայց մորթ են, ո՞մա պետք է խաղաղությունը։ Չերչիլը այսպիսի լավ արտահայտությունն ունի, էլի ասում եմ, մեռնելը վատ է, բայց տրուկ լինելը շատ ավելի վատ է։ Բայց այստեղ ուղղակի արդեն հավաքական կամքի խնդիր է, ուրիշ ոչ մի խնդիր։ Ժողովուրդ ներողություն եմ խնդրում, կարծես թե իմ մոտից է։ Լսում եմ, Հովհաննես ջան։ Ձեր կարծիքները համեմատեմ Գարգիլյան, ուղղակի բանը անցկացնելուց համատականը, իմ կարծիքով առաջին պատերազմի ժամանակ ավելի շատ գաղափարի դրիվ էր, ու հենց մեր հայրերը, օրինակ ասենք, ես իմ անձնական օրինակով ասեմ, մեծամասն են, էլի, ասենք իմ հայրն ու հեռին մասնակցել են առաջին պատերազմին, ու իրենց հետ միշտ դրանց հետո այդ բանավեճը եղել է, որ ասենք ասում եմ ես դուք ոնց որ գնացիք, պայքարեցիք ու մասնակցեցիք մի խոսքով, բայց դուք վերջի իմաստը չհասկացաք ինչի համար, ոնց շատ կոպիտ եմ ասում, որովհետև իրենց համար կարևոր էր ոչ թե պետության համար կռիվը, այլ իրենց ազգի պաշտպանություն, որտեղ այդ սերնդի մեծամասնությունը պետություն ընկալումը իմ կարծիքով ուներ ու չունի մինչև հիմա այդ ինքնիշխանության, որովհետև հասարակ մտածող մարդկանց, որովհետև իրանց մեջ այն էր, որ օրինակ խոսքի դեմ են անկախությանը գրուբի, բայց օրինակ իմ քերին սենց եմ ասում, էլ ես իր օրինակում շատ տենց անգամ ուզում տամ, ինքը տենց հայտնի է այդ պատերազմի ընթացքում, բայց ինքը ասում է ես ի սկզբանե դեմ եմ եղել անկախացմանը, բայց ես հենց տեսել եմ, ասենք, որ իմ ազգին վտանգ է սպառնում, զենքը վեկալ եմ ձեռս առանց ձեն հանելու, ասում այն խոսացողները, որոնք անկախություն են գոռում, մտան ուրիշտեղ, իսկ մնացածը գնացին։ Հիմա իմ կարծիքով, ասենք, հենց խնդիրը ի սկզբանե է եկել, որովհետև շատերի հետ էլի խոսացել եմ, ոնց որ իրենց մոտ էլի այդ տպավորությունը մնաց, էլի դե սովետը լավ էր, էս սերն էր, ու ավելի շատ իրենք ոնց որ պաշտպանել են իրենց ազգակիցներին, ընկալում է դալը, քան ոնց որ անկախության արժեքները գնահատելու։ Ես իմ այդպես խառնվել է էլի գաղափարախոսությունը, ես ցտս եմ մտածում։ Սկզբունքորեն համամիտ եմ, Հովհաննես ջան, ճիշտ ես նշում, այսինքն այս ժամանակ գոյապայքարի խնդիր էր, արցախահայության համար գոյապայքարի խնդիր էր։ Նույնի եթե օրինակ զուգահեռ տանենք 18 թվականի Սարդարապատի հետ, շատերը մինչև հիմա անվանում են Սարդարապատը Զորո ջան, հեսա կտասարծի դեպքեր, շատերը մինչև հիմա ասում են Սարդարապատի հաղթանակ, Սարդարապատի չգիտեմ ճորոմ արտահայտություններով բնորոշումներ են տալիս, եղբայր, իրականում Սարդարապատը գոյապայքար էր, որովհետև այլևս նահանջելու տեղ չկար, ուղղակի տեղ չկար։ Եթե օրինակ հայերենական մեծ պատերազմի ժամանակ երկրորդ աշխարհամարտի ընթացքում սովետական զորքը կամ ժողովուրդը կարող էին ամիսներով նահանջել ու հլը մի քանի ամսվա, մի քանի տարվա նահանջելու տեղ ունեին, օրինակ ուկրաինացիները եթե 5-6 ամիս նահանջեցին, ճիշտ է, հետո հակարձակում են վերջերս տալիս, այսինքն տեղ ունեն նահանջելու, Հայաստանի պարագայում ուղղակի ֆիզիկական, աշխարհագրական մենք տարածք չունենք, նույնը Արցախի համար էր 90 թվականին, շատ ճիշտ ես նշում, այո, ազգի պահպանման խնդիր էր, և գոյապայքար մղեցին ուղղակի, հաստացի գոյապայքար էր, անգամ եթե պետականությունը հլը հստակ չէ, շատ ճիշտ նշեցիր, պետություն կունենանք, չենք ունենա, կամ ինչպիսին է, հլը ընդամենը մի տարի, այդ ժամանակ 91 թվականին հրճակվեց, շատերի հստակ նշում ես, այո,
գիտակցականի մեջ դեռևս անկախ Հայաստան գաղափարը չկար, թեև երկար-երկար տարիներ դրա համար դրա մասին ուղղակի երազում էինք, բայց այո, ազգապահպանության խնդիր է։ Հիմա ի՞նչն էր մեզ խանգարում, կամ արդյոք 20 թվականին, կամ ինչու՞ նաև հիմա մեզ մոտ չկա ազգապահպանության խնդիր։ Ո՞վ ասում, որ 20 թվականի սեպտեմբերի կռիվը մեր համար ազգապահպանության խնդիր էր։ Հաստատի Արցախայության համար նույն գոյապայքարն էր։ Ինչպես այն ժամանակ էլի Շուշիի, Քարինտակի, Ստեփանակերտին խփում հրեվակոծում էին այդ նույն բնակավայրերը, նույնն էլ հիմա կար։ Բայց ի՞նչն էր խնդիրը, որ այն ժամանակ այդ գոյապարքը տվեց իր արդյունքները, այս անգամ չտվեց։ Հետո, տես Քերրին ու Քերրիի նման մտածողները բարք իրենց, ի՞նչ էին մտածում։ Մենք մեր կռիվը տանք, մենք որպես զինվոր, որպես զինվորական, որպես կռվող, մենք մեր քայլը անում ենք, ու իրենք փառքով դա արեցին։ Այստեղ այլ խնդիր էր, այլ որ նշեցիր, բառը չեմ հիշում, ինչպես նշեցիր, հանուն ինչի էլի, տենց էլ չհասկացան, տենց ասեցիր, չեմ, ինչի համար կռվեցին։ Այսինքն խնդիրը քաղաքական կողմը արդեն, քաղաքական վերնախավը, այսպես ասած էլիտան էր պարտավոր ապահովել։ Հայտնի խոսքա, չէ՞, տարածված, որ ասում է, մենք բուշլաթով հաղթեցինք, դու կոստյումներով պարտություն կրեցիք։ Ամբողջ փաստը դա էր, այո, 94 թվականին փաստացի մենք պարտություն կրեցինք, ինչի՞ եմ ասում փաստացի պարտություն կրեցինք, որովհետև արդյունքը ինչպես նշեցիք չկար, որովհետև 30 տարի մենք վերջերս ինչ արտահայտություններ մտել, լողացող պատերազմ ունեցանք, անընդհատ զոհ, անընդհատ զոհ, 16 թվական ապրիլյան էլի զոհեր եւ 20 թվական մի հայտարարություն, մեր համար հայտարարություն։ Այսինքն այո, քաղաքական դաշտում փաստացի մենք պարտություն կրեցինք, դիվանագիտության մեջ փաստացի պարտություն կրեցինք, բայց ռազմիդաշտում հաղթեցինք, ու ես էլի ես համոզմունք եմ տալիս, էլի մեր զինվորը չի պարտվել, էլի մեր զինվորը կռվել է, զինվորական է, քերրիները կռվել են ու հաղթել են, այլ խնդիրա, որ այդ հաղթանակը ամրագրող չի եղել, այսինքն այդ 300 հոգու միասնությունը անգամ հաստացի մենք տեսանք չկա քաղաքական առումով, եթե 300 հոգին ռազմիդաշտում փաստը ցույց է տվել բազմաթիվ անգամներ, կարող է 7000-ին անգամ ջարդել, այդ քաղաքական դաշտում անգամ 30-ի միասնականություն չկար, միասնություն չկար, դրա համար մեր պարտությունը եղավ։ Այսինքն խնդիրը այստեղ որն է, ընդհանրապես մատերի խնդիրն է, էլի եթե երկու մատ միանում են, երկուսն էլ պիտի միանան, թե չէ մեկը իրենք կջարդվեն, եթե ռազմիդաշտում միասնականություն կա, քաղաքական դաշտում, դիվանագիտության դաշտում էլ այդ միասնականությունը պիտի լինի, թե չէ այո, ինչպես նշեցիր, ստացվում է հանուն ոչինչի, եթե դու պիտի կռվես, հաղթես, ու այդ հաղթանակը մի գրչի հարվածով կոշիանա, խոսքը միայն մեր իրականության մասին չէ, ընդհանրապես։ Էլի բաններ ավելացնելով, Անես ջան, պատճառների մասին էի ուզում ասենք ձերը ասեի, իմ կարծիքով նայեք, սենց մենք թեորիան է մեր էպոսից, էլի ասենք, ու համատական անցկացնեմ, նայեք, վերջում էր էպոս ավարտվում, որ փոքր մեհերը մտնում է բան արդարության աղցով, սենց պրոբերս է։ Հիմա մեր հասարակությունում, ես էլ այդ պատմություն ուսումնասիրելով, երբ որ այդ արդարության զգացողությունը ժողովրդի մեջ կա կամ շատ քիչ է, ներկա ժամանակաշրջանում դա արտահայտվում է սոցիալական առումով, էլի ինքը չի կարող միացնական դառնալ, այսինքն նայեք, նույն Արցախում, նույն Հայաստանում, նայեք, հիմա ես ձեր հետ այդքան համոզվում չեմ, որտեղ ունենք այսօր վարդենց ցմեկ էլ մի քիչ ընդ ուրիշ հատրամադրությունները, ոնց որ ինձ վիճակա, որ թողան ասենք եկան ինչ պետք է անեն, ասենք սենց վիճակա, էլի թողան հենց դենք ինչ են անելու, սենց մի քիչ բանա, բայց ինը կտամ այդ 20 թվի լսում եք, ասում եմ, որ ասում եք թողան տեսնեք ինչ ենք անելու, խոսք հակառակորդի մասին է, թե մեր քաղաքական դաշտի, բե քաղաքական, այդ քաղաքական չէ, հակառակորդների մասին է, որ ասենք կնդեղը տենց մի քիչ իմ, ես շատ ոգևորվեց էլի, ես որ տենց այդ բաներից, բայց 20 թվի իմ կարծիքով հիմնական այդ պարտության պատճառը ավելի շատ է դեկած համ տարանջատումն էր, համ թե Հայաստանում, համ Արցախում այդ սոցիալական շատ ահավոր անգունդը ղեկավարների ու հասարակ մարդկանց, եւ այսօր միշտ պատերազմներում ժողովուրդն է կռվում, ու ինքը եթե վստահություն չունի իր ղեկավարի հանդեպ, ինքը ոնց որ ավելի թուլանում է, էլի
Համամիտ եմ միանշանակ, Քովանես ջան, այդ սոցիալական անարթարությունը, անհավասարությունը հենց սկսեց 90-ականների սկզբից էլ դա կար, միանշանակ համամիտ եմ ձեր հետ, միանշանակ։ Մեր պարտությունը սկսեց այն օրից, ըստիս, երբ սկսեց արդեն Հայաստանի Ղարաբաղցի տարանջատումը։ Մեր պարտությունը սկսեց այն օրից, երբ Շիրակցին ասեց, իմ երեխան ինչի պիտի գնա Արցախցու համար, Ղարաբաղցու համար պոստ պահի։ Մեր տարանջատումը սկսեց այն օրից, երբ արդեն Հայաստանցի արտահայտությունը մտավ Արցախի տարածք։ Ու նման շատ-շատ բաներ։ Երբ արդեն ինչ որ մի տնտեսական քայլ պիտի արվեր, բնականաբար Արցախը առաջնագիծ էր։ Արցախում էին անում շատերը կանգնում էին, ինչի էլի Արցախ, որովհետև Արցախը առաջնագիծ էր, բայց ոչ, չկարևորեցին առաջնագիծը։ Ու նման շարքերը շատ են, շատ-շատ։ Մեր տարանջատման, մեր պարտության առաջին քայլերից մեկը այնն էր, որ մենք մեր տների պարիսպները կառուցեցինք, մոռանալով ընդհանուր պարիսպի մաս։ Հիմա այստեղ խնդիրը անհատների չէ։ Եվ անհատների է, եւ անհատների չէ։ Անհատներին նա խնդիր, որ այդ նույն անհատները հանդուրժեցին այդ ամենը։ Ի վերջո ես եմ հանդուրժել դու, մենք բոլորս միասին, բայց մենք շատեր միշտ ես մտածում ենք, դե ինձանից բան չկար կախված։ Չէ, կար։ Ինձանից սկսած բոլորիս մոտ կար, որ մենք այդ անարթարությունը տեսանք ու լռեցինք։ 30 տարի մենք լռեցինք։ Հիմա չենք անձնավորում, որի կառավարման շրջանում է եղել, ով է եղել պաշտպանության նախարարը կամ չգիտեմ, սոցիալ-նախարարությունում եւ այլն, այդ չի խնդիրը։ Խնդիրը հենց հիմքայինն է, որ բոլորս դա հանդուրժեցիք։ Խնդիրը նրանում է, որ կռված զինվորականի երեխեն ծակ կոշիկով էր գնում դպրոց, իմ աչքում տեսել եմ, հենց իմ կողքին էստա ծաղջիկը, որը հայրը զոհվել էր։ Եվ մենք բոլորս դա հանդուրժում էինք, մեր ծնողները դա հանդուրժեցին, որ չասեցին, սրա հայրը գնացել զոհվելը, որ այսօր այս երեխեն ծակ կոշիկով չգնա դպրոց, բայց մենք հանդուրժեցինք դա, ու ինքը արդեն կոնկրետ հստակ մի պատճառ չէ, մի ամբողջ հենց ասենք պատճառների կոմբինացիա ստացվեց, որը արդեն փաստացի հենց պորտկում բառը մի քիչ ինչի, բայց հենց պորտկա 20 թվականին իր բոլոր ճյուղավորումներով դա հստակ երևաց։ Հիմա խնդիրն էլ չէ այդ պահի դրությամբ ինչ անձեր որ պոստում կանգնած, այս խնդիրը արդեն մի տարվա 2 տարվա չէ, խնդիրը արդեն 30 տարվա խորքային էր։ Խնդիրներն էր, որ 30 տարի առաջ 70 տարի սովետական միության մեջ այդ իներցիան հլեոնն էինք, այդ հայրենասիրական ունեինք, այդ առողջ մտածելակերպը կար, որովհետև այդ 70 տարիներին խորհրդային Հայաստանում առաջացավ ու զարգացավ գիտություն, մշակույթ, տնտեսություն եւ այլն, բնակչությունը հասավ գրեթե 3-8 միլիոնի, բայց այդ 3-8 միլիոն բնակչությունը, երբ 90 թվականին արդեն կար, 91 թվականին պատերազմը սկսվեց, փաստացի 10%-ը չմասնակցեց այդ պատերազմին, նույնը այս մեկը եղավ, բոլորը միշտ սպասում էին, որ կողքինը պիտի անի, բոլորը խոսում են, խոսացողները այնքան շատ են, ու այստեղ ինչն էր արդեն նոր, ինչի վրա եկավ, որ դպրոցը քանդվեց, որովհետև ի վերջո այդ նույն նախարարն էլ է դպրոցից դուրս գալիս, այդ նույն պաշտպանության նախարարն էլ է դպրոցից դուրս գալիս, բժիշկներ, ինժիներներ, վարչապետներ, ցանկացած մեկը, իսկ ցանկացած երկրի ամրությանը, եթե ուզում ես նայել, առաջինը նայեր այդ գիտությանը, մշակույթին հատկացվող բյուջեն, այդ գիտությանը, այդ ուսուցչին տրվող վարձատրությունը, տրվող իրավունքների։ Այսօր ինչ որ Հայաստանում հատկապես բնակվող, ինչ որ մեկին ես չպիտի ներկայացնեմ, թե մեր դպրոցները ինչ վիճակում են, ինչ վիճակներում են գտնվում, դպրոց համալսարան։ Թույլ տվեցին ուսանողին կաշառք տալով գնահատական ստանալ, թույլ տվեցին դասախոսին կաշառք ստանալ, եւ կաշառք տվող դասախոս ուսանողը արդեն միջավայրում ինքը գլուխ էր գողում, ես իմ ուսանող տարիներին դա տեսել եմ։ Իսեմյակի վերջում դուրս էր գալիս ընկերների մոտ գլուխ գովում, որ օրինակ 50,000 տվեց եւ բոլոր ստուգարկները ստացավ։ Ու կողքինները ասում են, ո՞վ է ճիշտ ողը, ծնողները կեց են ապահովում են։ Մենք դա նաեւ դա հանդուրժեցինք։ Էս էր խնդիրը։ Եվ արդյունքում ինչ ունեցանք, ՏԳԵՏ ղեկավարություն բոլոր առումներով, բոլոր բնակավարներով։ Իսկ ՏԳԵՏ ղեկավար ունենալու դեպքում հավանականությունը գրեթե 0 է, որ դու կարող ես ունենալ մեծ արդյունք։ Էստեղ արդեն էլի չփնտրենք, էլի արևմուտք, արևելք, Ռուսաստան, Ամերիկա եւ այլն։ Հաստատ այնքան մանր բաներ կա, որ արտաքինից իրանք մանր են, բայց միանալով հզորություն է ստացվում, որ ոչ Ռուսաստանը այդտեղ ինչ որ անելիք ուներ կամ պարտավոր էր անել, ոչ էլ Ամերիկան կամ Մոզամբիկը։ Ահ, Զորո ջան, լսենք քեզ։ Ահա, լսում ես ինձ։ Ահա, ես մի քիչ ուշացումով ճիշտ եմ միացա, բայց ընդհանուր լսում եի, ու այս բոլոր ընդհանուր քարծատիպերի կարծիքների հետ ես համամիտ եմ, կուզենայեմ երկու բան լրացնեմ։ Այս նախ վերջին 44-օրյա կռվի մասին
ասացիք, թե մենք ինչի պարտվեցինք։ Մենք չգիտեմ ով կհամաձայնվի իմ հետ, ով չէ, բայց ես որպես հենց մասնակից ուզում եմ մեր շատ կարևոր բան նշեմ։ Համար Զորո ջան, ներողություն եմ խնդրում։ Շատ լավ կարծիքներ արտահայտում եք, իրոք շնորհակալ եմ։ Կուզենայի այդ կարծիքները, որ արտահայտում եք, կապեիք հենց նյութի հետ։ Օրինակ ոնց եղա, որ 44 օրյայում օրինակի համար։ Հա, հետ եմ ասում, հա։ Բայց ասենք այն 300 հոգով հաղթեցին, կամ այսօրվա վարչապետը, ու խոսքը Նիկոլի մասին, հարաբես է պոստում գտնվող, հաստիքի վրա գտնվող մարդը։ Ինչ կարար աներ կամ չարեց, որ այն ժամանակ կարեցին կամ չարեցին։ Այս զուգահեռները կուզենամ հասկանանք, տեսնենք իրականում շատ բանա փոխվել կամ հնարավորությունների միջոցների տարբերությունը 1000 տարվամյա շատ է քիչ։ Իրականում շատ քիչ է։ Իրականում շատ քիչ է, ինչի որտեղ նախ 300 հոգով ասացիք, որ հաղթեցինք 7100-ի, բայց այդ նույն թվերի այդ բաշխվածությունը հենց այս կրվի մեջ էր, որտեղ ես եմ անձամբ տեսել այդ թիվը, հենց մեր դեմները, ու հենց ասեմ, ինչի մենք պարտվեցինք, որտեղ նախ մենք տվյալ պարագայում մենք չենք սպասում այդ կրվին, այսինքն ու կոնկրետ մեր պարագայում մենք վերջի 2-3 օրը իմացանք, որ կարա ինչ-որ մի բան լինի, այսինքն այդ կռիվը մեր համար անսպասելի էր, իսկ կռիվը նախ չպետք անսպասելի լինի։ Երկրորդ ամենակարևոր պատճառը ինձ թվում է, ու չգիտեմ ով կհաստատի, ով կհերքի, բայց անկազմակերպել ահավոր ձևի ամեն մեկը մտածում էր իր սեփական կաշին փրկելու համար, համենայն դեպս ես ներսից հետ եմ տեսա։ Վերջ։ Հա, շնորհակալություն կարծիքի համար Զորո ջան, իրոք նայ ինչ վերաբերում է կռվին չսպասելուն, իհարկե թույլ տուր այստեղ չհամաձայնվել, ինչի համար նախ եթե դու գտնվում ես, դու ինքդ նկատի ունես մենք, էլի պատերազմի մեջ դու ցանկացած բայ պիտի սպասես ճակատամարտի վերսկսվելու։ Ի վերջո ճակատամարտն ու պատերազմը բոլորս էլ տարբերակում ենք։ Եթե 91 թվականին սկսվել է պատերազմը, 90 թվականը, մեր պատերազմը չի ավարտվել։ Եթե պատերազմ չի ավարտվել, խաղաղություն, դաշինք, համագործակցություն եւ այլն նման բան չի կանգնել, այդ ժողովուրդը ամեն օր պարտավոր է ինքը սպասի պատերազմի վերսկսմանը։ Ուղղակի պարտավոր է։ Դենց ասել մենք պատերազմին չենք սպասում, լավ, այսպեսի հարց։ Եթե մի օր առաջ կամ երկու օր առաջ ձեզ տեղեկացնեին, ինչ պիտի անեի մաքսիմումը։ Մաքսիմումը։ Հա, տեղյակ ես, լավ, տեղյակ ես, եթե դու ունես մեկը այդ նույն 2-ականոթը, այդ նույն 20-ական, 50-ատ գրանատը կամ այս նույն խրամատը։ Ուրիշ իմացել ես, երկու օր առաջ իմացել ես, ինչ պիտի անես, ինչ պիտի ավելաս։ Մաքսիմում խրամատը մի քիչ փորեիր, մաքրեիր կամ մի հատ ավելացած արդյունքով։ Մաքսիմում երկու օրվա մեջ ավելի քան չի կարողանալ։ Երկու օրվա մեջ հաստատ դու քո օթը չես կարողանալու փակել, երկու օրվա մեջ փոխարեն 25-ական հաստատ չի կարողանալ։ Այնպես է ասում, հա, խոսքը խոսքի հետ հոգեբանորեն այդ մտածելակերպը, որ զարգացած լինի մեր մեջ, որ միշտ պատրաստ է լինել դու այդ հոգեվիճակը, որ լիներ սկսած հասարակ շարքայինից մինչև գեներալ, չգիտեմ, մինչև բարձր պաշտոնյա։ Երկու ձեռով միանշանակ համաձայն են, որ կուսակցությունների մեջ այսպիսի բան կա, էլ կուսակցական այդ ծրագրերի մեջ, ասում է, իսկական առողջ կուսակցությունը նա է, որը ընտրության հաջորդ օրը սկսում է պատրաստվել մյուս գալիք 5 տարի հետո ընտրությունների։ Այսինքն մենք, որ 90 թվականին սկսել ենք պատերազմը, ու ոչ թե մենք ենք սկսել, հայ-ադրբեջանական պատերազմը, որ սկսվելա, նորից եմ կրկնում, ոչ մի պայմ, դաշինք, դաշնագիր, խաղաղության չի կնքվել, ընդհանրապես կնքվել էր զինադադար, փխրուն զինադադար, որը ամեն պահի պայթում էր, մենք դա տեսանք, դա կարտահայտվեր ամսվա մեջ 5 կրակոցով, 2 հատ հրետանիկը կրակեր, 14 թվականի ապրիլ, հուլիս, օգոստոսի դեպքերը կլնեին, 16-ի ապրիլը, 20-ի հուլիսի եւ այլն։ Այսինքն մենք փաստացի տեսանք, որ պատերազմը չի ավարտվել, բայց շատ ճիշտ ես նշում, հոգեբանորեն ասես բոլորի մոտ բան վիճակ էր, էլի խաղաղ հանգիստ վիճակ էր, դե ոչինչ, բոլորի մոտ ու մի նկատի ունեմ, ոչ Արցախի, որովհետև առաջնակցում գտնվող ոչ մեկի համար անսպասելի չէր դա, բոլորը գիտեին, որ ցանկացած պահի, ցանկացած զինվոր որ ծառայել է, ինքը գիտի, ամեն գիշեր դիրքում իրեն զգուշացրել են, հետախուզա դիվերսիոն խմբերի ներթափանցում է սպասվում,
բոլոր ծառայող զինվորները առաջնագծի դա կհաստատեն, որ այդպիսի բաներ անընդհատ իրենց, եթե ոչ ամենուր գոնե օրը մեջ երկու օր մեկ անընդհատ իրենց ասում են, այսինքն միշտ ասում են, պատրաստ եղեք ցանկացած պահի բախում լինել։ Իսկ Արցախից դուրս արդեն այս կողմերը, նկատի ունեմ դեպի արդեն Վայոց ձորից դեպի Հայաստանի հյուսային շրջաններ, կենտրոն հյուսային շրջաններ։ Ճիշտ ես ասում, պատրաստ չէին օկեմանորը։ Եթե պատրաստ լինեին, կռազմականացվեր այդ ամբողջը, եւ տնտեսությունը, եւ մարդկային ներուժը, եւ քաղաքականությունը, մեր քաղաքական ուղղվածությունը։ Բայց չէ, այնպես էր, որ վերջ 94 թվականին հաղթեցինք, ամեն ինչ վերջացավ։ Ու սկսեցինք մեր քաղաքական սիլիբիլների ժամանակաշրջանը, որը մեզ բերեց հասցրեց 20 թվականին, այո։ Ես էս էր, ու առավել վատ տնայա, որ 20 թվականի պարտությունից հետո մեր մոտ կարծես թե էլի այդ նույն երևույթը, այդ նույն վատ երևույթը շարունակվում է։ Հաստացի Հայաստանում բնակվողները դա տեսնում են։ Կարծես թե արդեն ամենօրյա զոհերը նորմալ երևույթ է, կարծես թե ամենօրյա տարածքային զիջումները նորմալ երևույթ է, ու սպասում են, թե ինչին են սպասում, չգիտես։ Հիմա ես չեմ ասում, ելենք իրար ուտենք, խնդիրը դրա մեջ չի։ Այ քո նշած այդ պատրաստվելը չկա։ Բացառիկ փոքր խմբերեն, ասենք այդ ազատազեն, ոմա, ԶԱՐԿ եւ մյուսները, որ ասենք, բայց միջոցները նրանց տարածական շատ քիչ է, որ անթա ժողովրդին պատրաստում են, ասենք 15 հոգի, 20 հոգի կամ մաքսիմում, չգիտեմ, 40-50 հոգի, տանում կրակել են սովորացնում մարտավարություն եւ այլն։ Բայց դա ճակատ կազմելու համար, պետական սահման պահելու համար, բավականին քիչ միջոց է։ Տես, Վահա Մամիկոնյանը պարտություն կրեց Ճարմանայում, նահանջեց։ Հիմա պատճառը ինչ է, ասում են, հոները խաբեցին, վրացիները դասալքեցին եւ այլն։ Նահանջեց, բայց նա չհուսահատվեց գնաց, ոչ էլ գնաց լրվեց, սպասեց, տեսնա պարսիկներն ու բյուզանդացիները իրա փոխարեն ինչ են որոշելու։ Գնաց Տայքի անտառներ քաշվեց, իր փոքր խմբերով սկսեց պարտիզանական կռիվ վարել։ Պարտիզանական մարտերի արդյունքում ժողովրդի մոտ էլ միշտ ինչա, 1-2 հաղթանակից հետո բարոյական վիճակը բարձրանում է։ Կամաս-կամաս սկսեցին նրան միանալ։ Դավաճան իշխաններ էլ շատ կային։ Այդ նույն ժամանակ, եթե ասում ենք, այս ժամանակ անկազմակերպ էր, այդ նույն խնդիրը նաև իրենց մոտ կար։ Վահանաս պատերազմի ընթացքում ասում եմ խայտառակ անկազմակերպվածություն էր դիմում։ Անգամ ասում եմ մի պահ իշխանները սկսել էին այսպես հակազրույցներ վարել Վահան Մամիկոնյանի հետ, որ միգուցե մենք պատրաստ չէինք, իզուր էմոցիաներին տրվելով ապստամբեցինք։ Միաբանության ուղտ կազմեցին ապստամբությունից առաջ 481 թվականին։ Էլի այդ միաբանության ուղտից, որ երթվում էդի սրբության սրբոց էր միաբանության ուղտը, էլի Ամատունյաց տոհմից Վարաս Շապու հանունով մի իշխան դավաճան էս գնաց պարսիկներին տեղեր պահեց։ Այսինքն այդ դավաճանությունը մեր համար նորություն չէր, այդ թույլ կետեր ունենալը մեզ համար նորություն չէր, բայց հաղթելու կամ դրսևորեցի, մշտապես պատրաստ գտնվեցի։ Հայաստանի հարավային իշխանական տները չմիացան ապստամբությանը, արծրունները, բզնունները, հրոշտունները, անձևացիք չմիացան։ Հետո արդեն ներսեհապատում, որ հաղթանակ տարան, երկու իշխանական տունը միացավ։ Ընդ որում հետաքրքիրը որն էր, այս երկու իշխանական տան ներկայացուցիչները իրենց զորագնդերով, երբ հարավից շարժվում էին դեպի կենտրոն միանալու դվինում Վահան Մամիկոնյանին, այն երկու իշխանական տները ճանապարհին սկսեցին հարվածել նրանց։ Ինչի համար? Որպեսզի Պարսից շահի աչքին Երևան իրանք լավ հպատակներ են, երկու գրոշ ավել կստանան։ Նույնը հիմա մենք տեսնում ենք էլի Հայաստանի Հանրապետությունում։ Նույնը ՀԿ-ների, աղանների, չգիտեմ ինչերի միջոցով փորձում են հասարակությունը տարածել, որպեսզի գրանտները, որը գալիս է աշխարհի տարբեր ծայրերից, հիմա հստակ չասենք արևմուտք կամ արևմուտք, որպեսզի գրանտերով 2 կոպեկ ավելի ստանան։ Որպեսզի Հայաստանում, ասենք, այսինչ բնակավարը, որը գտնվում է, ասենք, X պետության վերահսկողության տակ, 2 աստիճան ավելի բարձր հաստիկ ստանան։ Այսինքն մենք 1000, 1500, 2000 տարվա մեջ անընդհատ այդ նույն փորձը տեսանք, անընդհատ այդ նույն պատմությունը ունեցանք գլխաներից։ Ուրիշի մոտ չէր էլի, որ չզգային, եւ զգացին, եւ հասկացան, բայց չընկալեցին։ Շահանաթալին միշտ այդ խոսքը ես հաճախ եմ էլի կրկնում, որ ասում եմ, աչք ունեին, չուզեցանք տեսնել, ականջ ունեին, չուզեցանք լսել։ Ռեալ նույնը հիմա կատարվում է, եւ տեսնում ենք, եւ լսում ենք, բայց չենք ընկալում։ Իսկ դա ինչից է գալիս? Մեր ինքնաճանաչողության բացակայությունից։ Հովհանես օրինակ էպոսից շատ լավ ներբերում արեց, բայց էպոսում նաև այսպիսի մի հրաշալի դրվակ կա, որ էլի ես հաճախ եմ ներբերում։ Սասունցի Դավթի օրինակը, որ ինքը սկզբից չգիտեր ով է, ընդհանրապես հովիվ էին կարգել, եւ տանում էր չէ ոչխարներ, գառներ արածեցնում եւ այլն։
Մինչև բարավի շահկանները գողանալուց բարավը ախրը ջղայնացա վրեն, ինչ ասեց։ Դու թակավորի որդի ես, հասնատիրոջ որդին ես եկել ես ինչ շահկաններն ես գողանալ։ Գնալ զենք ու զրահը հակավ, արդեն դարձավ արքան, մի հատիր կատնախպյուրի ժոր խմեց, ազգային ոգին, ազգային արժեքները մտավիրամը, էլ ինչ մսրամելիք, էլ ինչ կոզբադի, չգիտեմ ինչ, բոլորին սրբեց քշեց երկրից։ Այսինքն հիմա ինչ ստացում, փաստացիել եմ մեր մոտ ազգային ինքնաճանաչողությունն է բացակայում, ազնվական մտածելակերպն է բացակայում։ Այդ նույն Ներսեի ու Հրահատ կամ Սարականներին պարսիկներն ու բյուզանդացիները քանի անգամ փորձեցին կաշառել։ Անգամ պարսիկները մի հրդ զորավարը, որ պարսկական հերթական զորաբանակով մտել է Հայաստան, Ներսեի և Հրահատ կամ Սարականների կանանց գերի բռնեց։ Եվ փորձում էր հիմա այնպես չի, որ ես ասում եմ, որ մեր կանանց հանկարծ գերի բռնեմ, մենք ոչ մի անգամ նրանք ինչ ասեցին, միևնույնն է, եթե մենք հանձնվենք, դրանով ոչինչ չի փոխվի։ Եվ անգամ իրենց կանանց գերի ընկնելու փաստը, այսինքն կանանց ինկատում ենք այս դեպքում ընտանիքների, նրանց հետ չպահեց ապստամբությունից, որովհետև համընդհանուր ազգի խնդիրն էր, եսի խնդիրը չէր, որովհետև նրանք, Հովհաննեսը նշեց իր խոսքում, այո, այդ քաղաքական վերնախավի նկատմամբ անվստահություններ, իսկ նրանց մոտ այդ վստահան չէր, ինքնավստահությունը կար իր ղեկավարի նկատմամբ, որ անգամ եթե ես զոհվեմ, իմ քայլը նպատակին ծառայելու է, ու իրավ ծառայեց։ Ուրիշ հարց է, Հովհաննես էլի ուզում ա խոսա։ Համատականներ անցկացնելու բավը ուզում ասել, նայք Վահանց պատերազմի ժամանակ անկոտրում կամքը, որ կա ու նայք այդ ամեն ինչը կենտրոնացվում է անձի շուրջը, ու մեր պատմության ընթացքում իմ համար միշտ էտի է եղել բան, որ իմ կարծիքով էլի այդ գոյաբանական պայքարի առաջ ենք կանգնել, դրա համար անձերի հետևից են գնացել, միանշանակ անձերը նշանակություն ունեն, բայց իմ կարծիքով, ասենք նայեք, նույն այդ հարցում, ասենք, որ Վահան Մամիկոնյան եկավ նույն դետին, ինչ որ ասենք ավարտել էր Վարդանանց ավարերի ճակատամարտը, այս պարագայում ոնց որ էլի մենք եկել ենք նույն կետին, բայց էլի անձեր ենք ման գալիս, ու անձերով իմ կարծիքով, ասենք անձերով պետություն հասկացողություն չի կարա մեր մեջ ունենալ, էլի մեր ազգը հիմա սպասում է ինչ-որ անձի, անձը կարևոր դերակատարություն ունի, ուղղակի այդ համատական այդ բանը, ոնց որ այդ բանի մեջ ենք, ինքնագլորի մեջ ենք ընկել, ու միշտ մենք այդ անձին ենք ման գալիս, առաջի պատերազմում էլ մենք որ այդպես խորուս ունեցրինք ոչ հիարված անձերի շնորհիվ ենք մեր հաղթանակները տոնել, այսինքն իրանց կամքի շնորհիվ, բայց ոնց որ իրանց էլ բաղջը վիճակվեց օրգան այդ իրանց կամքը հավաքական դարձնել, էլի հետո էլ եկան այդ անձերը, մեր հաղթանակը անձերի վերագրվեց, էլի ասենք, իմ կարծիքով ոնց որ մենք միշտ անձ մարդ մանգանք, որ դե մարդը լինի, կամ չգիտեմ, ինքը նշանակություն էլի եմ ասում, բայց որպես դուք պատմաբան, ուզնայիմ այդ ցիկլից ոնց կարելի ասենք ձեր կարծիքով այս դուրս գալ, որտեղ անդրադ որ նայում ենք այս ժամանակաշրջանում այս անձը, ու միշտ պետականության կորստի, այսինքն պետականության չունենալու հետևանքներն են, էլի։ Չգիտեմ, այդ ինստիտուցիոնալ մտածելակերպը, որ ազգի մոտ առաջանա։ Հասկացա, Արծո Հովհաննես ջան, շնորհակալություն, որ պատմությունը կերտում են անհատները, դա փաստ է, դեռ հին, շատ հին ժամանակներից սկսած միշտ պատմության հիմնական դրվագները, կերտողները եղել են անհատները, դա չեն կարող ժողտել, ամբողջ հելենիստական ժամանակաշրջանը սկսեց Ալեքսանդր Մագիդոնացիով, հսկայական ժամանակաշրջան բացեց Հուլիոս Կեսարով, հռոմեական կայսրության որպես հիմք, մի խոսքով, այդպես Մոհամեդով սկսեց մի հսկայական արաբական խալիֆայություն, մի խոսքով այդ անհատները, որ փաստացի կերտում են, ինչպես նշեցի նաև Արցախյան պատերազմում, ոչ ինչպես նշեցիք, փիարված, հա, անհատների շնորհիվ, այո, միանշանակ համամիտ եմ, անուններ կա, որ մեզ համար կիսաաստված երևույթներ են, ասենք Մոնտեն, Լեոնիդ Ազգալդյանը, Պետոն եւ մյուսները, այո, լրիվ համամիտ եմ, բայց որ անհատը չի կարող անմասն մնալ, որ անհատով է հենց պատմությունը կերտվում, բայց փաստ է, բայց այո, նաև համամիտ եմ ձեր նշած տարբերակին, որ
անհատի հետևից գնալով մենք կորցնում ենք ոչ անհատ երևույթը, այսինքն անհատը չկա, երևույթը վերացավ։ Միանշանակ համամիտ եմ։ Այստեղ իմ կարծիքով ինչն է, որ մենք պիտի ստեղծենք այնպիսի համակարգ, որը պիտի հենված չլինի անհատի վրա։ Այսինքն, օրինակ, այսօր մենք ընտրել ենք Տիգին Շահրամանյանի նախագահ, օրինակ, ղեկավար։ Մեր մոտ այս մտածելակերպն է, եթե Տիգին Շահրամանյանը լավ չի ղեկավարում, նրան հանեն Գարիկը գա իշխանության, Գարիկը լավ է ղեկավարել։ Գարիկն էլ լավ չի ղեկավարել, հանեցինք Արսենն եկավ իշխանության։ Մեկ էլ Արսենը չի լավ ղեկավար, ու սենց անընդհատ անհատների փոփոխություն է, բայց ոչ, դա չպիտի անեն։ Մենք ընտրել ենք Տիգին Շահրամանյանը ղեկավար, ոչ թե նրան պիտի հանենք փոխարինենք Գարիկով, այլ նրան պիտի ստիպենք իր ստանձնած պարտավորությունը կատարի։ Տիգին Շահրամանյանի համար միգուցե անգամ շատ ավելի լավ է, որ իրեն ասում են հեռացի։ Ասենք այդ ընթացքում ինչ-որ կոռուպցիոն գործեր արել, մի քանի միլիոն դոլար էլ ընթացքից օրինակի համար եմ ասում, էլի, վերցրել է, շատ լավ է, ոչ մի պատասխանատվության չենք ենթարկում, ասում ենք գահը թող ու գնա, ընտիր, ամենաիդեալական տարբերակն էր իր համար, բայց ոչ, մենք չպիտի թողնենք, որ Տիգին Շահրամանյանը գնա։ Տվյալ ղեկավար հոստում, ղեկավար կետում մենք ընտրել ենք այդ մարդուն, մենք պիտի ստիպենք նա իր խոստումը կատարի։ Օրինակ հիմիկվա տերմիններով եթե ասենք, ոչ արքայական ժամանակների, ասում ենք նախընտրական ծրագիր, չէ՞, յուրաքանչյուր վարչապետ, նախագահ, պատգամավոր, գյուղապետ, չգիտեմ, քաղաքապետ, ընտրվում է, մինչև ընտրվել է առաջակաշում նախընտրական ծրագիր։ Մենք 30 տարվա մեր պատմության ընթացքում տեսանք, որ ընտրվածների 99% իր նախընտրական ծրագրից ոչ մի բան չի կատարում։ Այստեղ այլ խնդիրը, թե ինչքանով ենք մենք հավատում այդ նախընտրական ծրագրին, սա արդեն այլ հարց է։ Լավ, անդրադառնանք, հետո գնանք։ Ենթադրենք, X մարդը Պողոս Պետրոսյանը ներկայանում է որպես վարչապետի թեկնածու ու սկսում է իր քարոզ արշավը։ Մենք այնքան առողջ մտածելակերպ չունենք, որովհետև հասկանանք, թե ինչքանով է իրատեսական իր ծրագիրը։ Ուղղակի էմոցիոնալ ծափահարում ենք։ Օրինակի համար ասում եմ, թոշակները բարձրացնելու եմ 100%-ով, չգիտեմ, վարկերը մարելու եմ, կարող եմ իր գիծը հանելու եմ, աշխատավարձները բարձրացնելու եմ այսքանով, ու հասարակ ժողովուրդը, ներողություն արտահայտությանս, անգետ ժողովուրդը սկսում է ծափահարել, «Ո՞й տես ինչ լավ մարդ է, տես ոնց է ժողովրդի մասին պատահում»։ Բայց այսքան գիտելիք չունի, որ ասի, «Բա լավ, այս Պողոս Պետրոսյանը ենթադրենք եկավ իշխանության»։ Այս ինչի հաշվին է բարձրացնելու 100 անգամ թոշակները։ Ում, որտեղ է, ինչի հաշվին է բարձրացնելու աշխատավարձները։ Ինչի հաշվին է այդ վարկերը մարել։ Ինչի հաշվին է, չգիտեմ, կարմիր գիծը հանելու կամ եւ այլն։ Այսինքն ռեալ չեն կարողանում նայել։ Իսկ սա ինչից է գալիս? Կրթության պակասից։ Պարզ կրթության պակասից։ Եվ մենք նրանց ծափող ճյուններով անգամ մեկ էլ է Պողոս Պետրոսյանն էլ նայում ենք, իմ հորեղբոր տղան է, մեկ ու քերու տղան է եւ այլն, կամ չգիտեմ, քրեական հեղինակություն է եւ այլն, մի խոսքով։ Մերում դնում ենք գահին։ Սկսում է, դե լավ, հեսա նորա ընտրվել, մեր մտարիմությունը սովորաբար տենց է, չէ՞, ձևավորում։ Լավ, նորա ընտրվել, մի քիչ ժամանակ տանք, միջև հարմարվի հետ։ Մի քիչ 2-3 տարվամիջ սկսում է ինքը իր ուզածը ուտել, այսինքն կոռուպցիոն սկանդալների մեջ հայտնվել, ինչպես մենք տեսանք վերջին 30 տարվամիջ, գրեթե բոլոր ղեկավար դիրքերում ընտրված մարդիկ այդ քայլին գնացին։ Սա ասենք, չասենք փաստ է։ 5 տարին լրացավ, կարողանում է նորից վերարտադրվում է նույն տարբերակով։ Չի կարողանում։ Քո հերն էլ անիծած, դու լավ չես ղեկավարել, վсё, ՄԵԿ-ին ենք ընտրում։ ՄԵԿ-ին էլ ընտրում ենք, նույնն է կատարում։ Բայց չէ, մենք այդ մարդուն չպիտի թողանք։ Այդ մարդու համար ասում եմ, իդեալական տարբերակը, որ իրեն փոխարինում ենք ուրիշով։ Մենք պիտի հենց առաջին օրվանից բռնենք, ասենք, խոսք ես տվել, ասել ես նախընտրական ծրագիր, այս բանը պիտի արվի, ուրեմն արա։ Մեր ազգային շահին, մեր պետական շահից բխում է այս բանը։ Ժողովրդի ասածը դու պիտի անես, ազգիդ պահանջը դու պիտի կատարես։ Այս համակարգը պիտի ձևավորվի։ Սովորաբար ժողովրդավարությանը մոտ երկրներում, օրինակ այսօր նայենք, արևմտյան երկրներ հիմնականում պիտի մատնացության ենք, կա իշխանության տարանջատման սկզբունքը։ Երբ օրենսդիրը վերահսկում է գործադիրին, գործադիրը վերահսկում է դատականին, դատականը օրենսդիրին, ու ցենս շղթայական մեկը մյուսին եւ չորրորդը մամուլը։ Մի խոսքով մեկը մյուսին վերահսկում է։ Իսկ մեր երկրի կառավարման համակարգում ինչպես է։ Օրինակ նախագահականի ժամանակ նախագահն ինքն էր նշանակում դատավորներին։ Օրինակ։ Դու ո՞նց ես կարծում։ Իմ կողմից նշանակված դատավորը ինձ վրա ձեռը բարձրացնելու։ Գրեթե բացառվում է։ Գրեթե, այսինքն դատական ընդհանրապես իշխանության տարանջատման սկզբունքը փաստացի 30 տարի Հայաստանում չի գործել ու հիմա էլ չի գործում։
Հաստացի չի գոյ, իսկ եթե իշխանության տարանջատման սկզբունքը չի գործում, ընդհանրապես դա արդեն ստացվում է ավտորիտար պետության պես մի բան է ստացվում, միանձինյա ղեկավարման պես մի բան է ստացվում արդեն, անունն է օրենսդիր, գործադիր, դատական, բայց եթե մեկը մյուսի վրա վերահսկողություն չունեն, այդ համակարգը չի գործում արդեն, դու չես կարող արդեն պահանջել, ում միջոցով պահանջես, եթե օրենսդիրը իր աշխատանքը ճիշտ չի կատարում, դատականը պիտի նրա վրա վերահսու լինի, բայց փաստացի այսօր քո դատական համակարգը չի կարողանում գործի, որ օրենսդիրի վրա վերահսու լինի, այդ լծակները չունեն, իսկ այդ լծակը մենք պիտի տանք, մենք պիտի այդ օրենսգիրքը կազմենք, եւ որ հանրակրթվեին քանոն սահմանադրություն ենք փոխում եւ այլն, այս սահմանադրության մեջ դրանք է, որ նշել ենք ու պիտի աշխատեցնենք, չի աշխատ, դրա համար անդադ անձի հետևից են գնում, դրա համար նայում ենք աշկերտ սիրունը, չգիտեմ, կինը սիրունը եւ այլն, այս բաները հետևից են գնում, ու ընդրում ղեկավար, մեկ էլ հա դու լավը չես դե գնա թող ուրիշը գա, առաջարկը սա է, ու ոչ թե առաջարկը, ես մտածում եմ ինքը ռեալ աշխատող է, եթե դուք ինձ վրա պատասխանատվություն եք դրել, ես ինքս կամովին վերցրել եմ այդ պատասխանատվությունը, ուրեմն չպիտի թողեք գնամ այնքան ժամանակ, մինչև չանեմ, կամ էլ մաքսիմում դատարան դատեք ուղղակի, պիտի դատես, չթողես փախչի, էս է խնդիրը, թե չէ անընդհատ անհատներ փոխելով խնդիրը չի լուծվում ընդհանրապես, եթե ես վարորդ չեմ, մեքենա վարելը չգիտեմ, ուզում եմ 20 մեքենա փոխեմ, մեկա որ վարել չգիտեմ, չգիտեմ էլ մեքենան ինչ մեղք ունի, կարծում եմ այսքանը։ Ընտրեմ այլ հարց։ Մենք երկու նոր անդամ ունենք, այստեղ ինչպես հասկացա, Եղիշեն եւ Տաթևիկ Սարուխանյանը։ Կընտրեմ Տաթևիկ եւ Եղիշե ձեր կարծիքը արտահայտել եւ վահանած պատերազմի եւ ձեր սեփական տեսակետը ներկայիս քաղաքական վիճակի զուգորդելով։ Միայն խնդրում եմ չանձնականացնելով։ Բարև ձեզ։ Քանի որ առաջին անգամ եմ միանում, նախ պիտի շնորհակալություն հայտնեմ, չգիտեմ նախաձեռնությունը երբ է սկսվել, այնուամենայնիվ բավականին լավն է, հուսամ տևական կլինի։ Ինչ վերաբերվում է քննարկվող թեմային, նախ պիտի ասեմ, որ բավականին հարցերի հետ համաձայն եմ, բավականին հարցերի հետ համաձայն չեմ, որպեսզի երկար չծավալվեմ, որտեվ կարծում եմ երկար կլինի, ես ուղղակի սովոր չեմ խոսել կարճ ինչ-որ մի բանի մասին, դրա համար փորձեմ կարճ կապել։ Ուսեմ ընդհանրապես, հա, ժողովրդին նման ազատություն տալու հետ, այսինքն վերջին աստվածի հետ ինչ-որ կոմենտ, հա, անեմ, դեմոկրատիա, հա, այսինքն ժողովրդին տալ նման հնարավորություն որոշումներ կայացնելու, թեպետ հայտնի հա տեսակետ կա, որ ավելի լավ կառավարման ձև դեռ չկա, եւ դրա համար դեմոկրատիան համարվում է առայժմ լավագույնը, այնուամենայնիվ Չերչիլը, չէ, եթե չեմ սխալվում, Չերչիլն էլ ասել, որ դեմոկրատիայի դեմ լավագույն փաստարկը դա սովորական հասարակընտրողի հետ ընդամենը 2 րոպե խոսակցությունն է, եւ պարզ կլինի, որ նա այդքան էլ ի վիճակի չէ նման որոշումներ կայացնելու, եւ այդ պատասխանատվությունը չափազանց մեծ է նրա վրա դնելու համար, եւ հնարավոր է կործանիչ լինի, եւ դրա ապացույցն է հենց 2018 թվականի այսպես կոչված հեղաշրջումը, ու չխորանանք սրա իհարկե վրայով, այնուամենայնիվ սա կապված ժողովրդին ազատություն տալու հետ, որտեղ նույն դեմոկրատական երկրները, օրինակ Ամերիկան, հա, եթե վերցնում ենք իրենց ընտրական համակարգը, մի քիչ դա դեմոկրատիա չէի համարի, եւ դա որպես օրինակ այդքան էլ չէի ընդունի որպես դեմոկրատական, հա, ընտրություն, ընտրական համակարգի օրինակ, սրա մասին կարելի է երկար խոսել։ Սա կապված դրա հետ, ինչ վերաբերվում է մնացածին, ասելիք չունեմ, բավականին լավ նախաձեռնություն է, շնորհակալություն, չգիտեմ ում նախաձեռնությունն է, վստահ եմ, որ քո, հա, երևի հեղինակած, չգիտեմ հեղինակը դու ես թե ոչ, բայց այնուամենայնիվ շատ լավն է, շատ կուզենայի, որ երիտասարդներ մասնակցեին, օրինակ ունեմ տղա, ու լավ կլիներ, որ ինքն էլ նստեր, լսեր, ես ճիշտ ասած չգիտեմ, չէի պատկերացնում ինչպեսին է կլինի, բայց կուզեմ, որ հետագայում ինքն էլ լսի, այդպես, ու խորհուրդ կտայի, որ չգիտեմ, եթե հնարավոր է ինչ-որ
չգիտեմ, գովազդների միջոցով կամ ինչ-որ հայտարարությունների միջոցով ծավալվի, այսինքն երիտասարդներին ներառել, կարծում եմ բավականին օգտակար կլինի։ Այսքանը։ Շնորհակալություն։ Ձեզ եք շնորհակալ, Տաթև ջան, մի քանի խոսքով կարճ ներկայացնենք նախաձեռնությունում։ Ուրեմն նախաձեռնությունը պատկանում է Learning Mission կազմակերպությանը, որը ստեղծվել է պատերազմից հետո Հայաստանում։ Մեր Տիկին Շահրամանյանի, որ ներկա է, իր ամուսին Ռուբենի, Արմեն Սոլախյանի եւ նման բավականին հզոր հայերի կողմից, որոնց նպատակը ի սկզբանե եղել էր վիրավոր զինծառայողներին գիտելիքը որպես զենք տալը, ծրագրավորում եւ անգլերենի ուսուցում, որ հետագայում նրանք ունենան իրենց սեփական աշխատանքը։ Անգամ շատերը տնից եւ բավականին մեծ թափ է հավաքել այս նախաձեռնությունը։ Եվ ժամանակի ընթացքում Ռուբեն Գարգալոյանը, ես էլ այդ խմբի մի անդամների ի սկզբանե, եւ որոշեցինք, որ անգլերենի եւ ծրագրավորմանը զուգահեռ պետք է ունենանք նաեւ հայագիտության դասընթացներ։ Ես ընդամենը հայագիտության դասընթացը վարողում եմ, բայց ծրագրի նախաձեռնությունը Learning Mission-ն է պատկանում, որը մեծ պատվով, մեծ պատասխանատվությամբ դա կրում է, ու այո, Փառք Աստծո, գնալով շատանում են, գնալով ծրագիրը online-ում է, գրեթե արդեն 150-ին հասնող երիտասարդներ այդ գիտելիքները ուսումը ստանում են եւ անգամ օժանդակություն են ստանում համակարգչին կրթաթոշակի տարբերակով։ Եվ այո, ինչպես նշեցիք, տարածելու առումով հնարավորն է շատ, այստեղ ամեն մեկիս վրա կա պարտականություն այդ առումով, շակերտներում նշեմ պարտականություն, պատասխանատվություն, որ յուրաքանչյուր ես մեր մասով, մեկը, չգիտեմ, ինտերնետով դա կարող է տարածել ես գաղափարի մասին, մյուսը ուղղակի մեծ շրջապատուն է այնտեղ խոսա, այսպես ներգրավեն բոլորին։ Այստեղ Learning Mission-ի կարկառու ներկայացուցիչներից են Տիկին Շահրամանյանը, որ եթե դուք ուզենաք, մետագայում անձնական ճանոթություն կարող եք հաստատել, կարծում եմ դուք իրար հետ շատ ավելի լավ լեզու կգտնեք։ Շնորհակալություն, Տաթև ջան։ Ձեզ եմ շնորհակալ, ներեցեք, ընդհատեցի, ձեզ եմ շնորհակալ, վստահ եմ, որ կհանդիպենք, հետո երևի ավելի երկար կխոսենք, շատ շնորհակալ եմ։ Եղիշ ջան։ Բարի երեկո ձեզ, ողջունում եմ բոլորին։ Գարիկ ջան, ճիշտն ասած, մի քիչ ընդհատումներով էր մյուս ոնց որ զումերին ավելի ակտիվ կլինեմ, բայց հետաքրքրությունը բավականին բարձր էր։ Ու նույնիսկ ոնց որ իմ շրջապատում էլ կան մարդկանց, որ շատ կհետաքրքրի, որտեղ շատ հետաքրքիր էր ես ամեն ինչը, բոլորին տեղյակ կպահենք, էլի։ Շնորհակալություն, Եղիշ ջան, իրոք մեզ էլ շատ հետաքրքիր եւ պատվաբեր ամեն անգամ նոր մասնակից ունենալ, ամեն անգամ մի առողջ դատողությամբ քննարկում ունենալը, որովհետև ի վերջո այսպիսի բան կա, չէ՞, ասում ամեն մեծ գիտելիքը, ամենքս մի առողջ դատողություն ենք կատարում, ամենքս մի առողջ բանավեճի մեջ ենք ներքաշվում, եւ յուրաքանչյուրս ամեն սեմինարից հետո, ամեն դասից հետո մի քայլ առաջ արդեն առաջ ենք շարժում։ Ահա, ընկերներ, եթե էլի հարցեր կունենաք, խնդրեմ, եթե չունեք, պատրաստվենք հաջորդ թեմային, որը էլի մի օր առաջ բոլորը կտեղեկացնենք լինքով եւ համապատասխան դասի վերնագրերով, նյութով եւ էլի վստահ եմ առողջ քննարկումներն ու հետաքրքիր դասը կապողին։ Շնորհակալ եմ բոլորից հետ, բոլորիդ լավ օր, Հայաստանը բնակներին բարի գիշեր, ձեր սեմինարիցանը լավ եւ ժամանակալից էր։ Շնորհակալություն։